Kadranki araç kanlı, yine kanlı, Hayastan'ın Kahastatli, Ayşturasat, İspesasat, Vestavuçun'a Merpet Uçan'ı katma. Nerede roğunedi? Nerede roğunedi? Tu gidek, Ayşur, Mişe, Vatsun, Yatanasın, Tokos, Nerede roğunedi, Çen kalın. Tera himnakan paçar him gorsun. Bu Hayastan'ın Nerede roğun, Kötsümen, Kapumen, Kalanumen, Ofke gastu. Hartsen talis. İmanalov հանդերձ որ հայրապետյան փայլակի որը լինելով հայրենասը ես գրել եմ տվել եմ ձեզ ես դատարկ ես ունեմ իմացա ես հայրենասը մեր թողը ես մի օր նախագահին ասի գիտեք ինչ հարգելի նախագահ եթե ուզում ես իմանալ ծնողից շատ պիտի սիրես քայլին ծնողից նոր հետո ծնողը Ես ես հայրենիքը իմ ծնողներից առավել եմ սիրում։ Համաձայն ես ձեզ այդ նախագահին։ Դեմ չհամար։ Շնորհակալ եմ։